Ֆորտունայի ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվական ծառայությունը, ստուդիայում աշխատում է Սարգիս Գոքորյանը, բարի երեկո։ Եվ այսպես մենք շարունակում ենք ներկայացնել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների արդյունքները։ Այս պահի տվյալները հուսադրող չեն, բանն այն է, որ Շլորյում մասնակցության բավականին ցածր ցուցանիշ է գրանցվել ընդհանուր պատկերով։ Եվ այսպես մարզում 80,181 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից ընտրություններին մասնակցել է ընդամենը 40,185-ը, սա ընտրողների 50.1%-ն է։ Հիմա ըստ ընտրատարածքների պատկերը եւ այսպես 25-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից տեղեկանում ենք, որ Ստեփանավան քաղաքում 15,162 ընտրություններին մասնակցելու իրավունք ունեցողներից մասնակցել է 5,273 մարդ։ Տաշիր քաղաքում ընտրություններին մասնակցելու իրավունք է ունեցել 12,160 մարդ, սակայն ընտրություններին մասնակցել է 4,588-ը։ Սարչապետ համայնքում ընտրություններին մասնակցել, սա արդեն խոշորացված համայնքների մասին է խոսքի դեպարգելի հեռուստադիտողներ, Սարչապետում 4,593 մարդ է իրավունք ունեցել մասնակցելու, սակայն մասնակցել է 1,762-ը։ Մեծանվան համայնքում ընտրություններին մասնակցելու իրավունք է ունեցել 5,181-ը, մասնակցել է 2,356-ը։ Օձուն համայնքում 6,226-ից ընտրություններին մասնակցել է 3,891, սա միակ համայնքն է, որտեղ պատկերը բավականին լավ է, 62% է կազմում։ Լորի Բերդ համայնքում 2,210 մասնակցություն իրավունք ունեցողներից մասնակցել է 4,348-ը։ Տեղափոխվենք 24-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, Ալավերդի քաղաքում ընտրություններին մասնակցելու իրավունք է ունեցել 19,412 մարդ, սակայն ընտրություններին մասնակցել է 8,179-ը։ Ախտալա քաղաքում ընտրություններին մասնակցելու իրավունք է ունեցել 5,345 մարդ, ընտրություններին մասնակցել է 3,284-ը։ Շնողում ընտրություններին մասնակցելու իրավունք է ունեցել 3,161-ը, ընտրություններին մասնակցել է 2,350 մարդ։ 22-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում ընտրություններին մասնակցում էր փաստորեն միայն Գյուլագարակ համայնքը, այնտեղ ընտրելու իրավունք է ունեցել 6,731 մարդ, պատկերը բավականին լավ է, ընտրություններին մասնակցել է 4,154 մարդ։ Տեղեկացնեմ նաև, որ սրանք խոշորացվող համայնքներն էին, իսկ հերթական ընտրություն էր Մարգահովիթ համայնքում, այնտեղ ընտրություններին մասնակցելու իրավունք է ունեցել 2,763 մարդ, ընտրություններին մասնակցել է 1,129-ը։ Իսկ արտահերթ ընտրություն է տեղի ունեցել Շիրական Մութ համայնքում, որի փաստորեն նախկին համայնքապետը մահացել էր, այնտեղ ընտրություններին մասնակցելու իրավունք է ունեցել 1,739 մարդ, սակայն մասնակցել է 529 մարդ։ Սրանք այս ժամի ամենաթարմ լուրերն էին, մենք մեկ ժամ անց հանդիպելու ենք եւ տեղեկացնելու արդեն, թե որ համայնքներում ովքեր են ընտրվել համայնքապետի պաշտոնում։ Այժմ առաջարկում եմ դիտել տեսանյութ, որը պատմում է Լոռիում ընտրական օրվա ամփոփման մասին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ ժամից։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ 2017. Առաջին հերթին հարց է առաջանում, ուր էին դիտորդական առաքելություն իրականացնող գերակտիվ կազմակերպությունները, որոնց օրինակ ազգային ժողովի ընտրություններում կարելի էր տեսնել ամենուր։ Այսօր լուրեին, չկային, և ոչ մի դիտորդ չթակեց ոչ մի ընտրական տեղամասի դուրը, ողջ պատասխանատվությունը թողնելով զանգվածային լրատվամիջոցների և վստահված անձանց վրա։ Ուշագրավ է նաև հանգամանքը, որ թեկնածուների 70%-ը հանրապետական կուսակցությունն էին ներկայացնում, մնացածը անկուսակցական էին։ Ստացվում է, որ այս ընտրությունները գոնե Լոռու մարզում մտահոգում էին բացառապես հանրապետականներին ու անկուսակցականներին։ Արդյունքում կարելի է ձևակերպել այսպես. Լոռիում ընտրությունները անցան քաղաքական բազմաթիվ ուժերի և դիտորդների անտարբերության ֆոնին։ Օրվա գլխավոր լուրն էր, իր քաղաքացիական պարտքն է կատարել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ընտանիքի հետ։ Նա վաղ առավոտյան տեղեկացրեց, որ հետևում է ընտրությունների ընթացքին։ Մինչ օրվա ավարտը մարզպետը այդպես էլ վատ լուր չլսեց, ընտրությունները անցան խաղաղ ու առանց միջադեպերի։ Ոչ միայն իմ, նաև ժողովրդի սպասելիքները մեծ են, և ես ինքս մեծ հույսեր ու սպասելիքներ ունեմ հատկապես խոշորացվող համայնքների հետ, որովհետև շատ կարևոր մի
վարչատարածքային ծրագիր է իրականացվում Հայաստանի Հանրապետությունում։ Ալավերդիում ընտրության գնաց ազգային ժողովի փոխնախագահը Էդուարդ Շարմազանովը իր քաղաքացիական պարտքը կատարելուց հետո խոսեց բացառապես Ալավերդու և իր ակնկալիքների մասին։ Մեր ժողովուրդ արժանի է, որպեսզի մենք բոլորս, թե երկրի օրենսդիր, թե գործադիր, թե տարածքային և թե տեղականի հնարավորման մարմինները աշխատենք ավելի արդյունավետ։ Ինչ վերաբերում է Ալավերդիում ընտրություններին, ապա պետք է նշել, որ Ալավերդին թերևս այն համայնքներից է, որտեղ թվում էր, թե ինտրիգ կա։ Գործող քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը թեկնածությունը չառաջադրեց, բայց գլխավոր ինտրիգը այդպես էլ մնաց միայն դա։ Առաջադրվեց Սասուն Խեչումյանը և դարձավ միակ թեկնածու։ Այսօր նրան ալավերդիները կամ այո, կամ ոչ են ասել։ Ընտրվելուց հետո Խեչումյանը հրաժեշտ կտա մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետի պաշտոնին և կդառնա Ալավերդու վերջին 2.5 տարվա երրորդ քաղաքապետը։ Ես ընտրեցի առաջին հերթին հանուն մեր միավորման և երկրորդ հերթին մեր հանուն մեր ներդաշնակ զարգացման բոլոր համայնքների, բոլոր բնակավայրերի։ Հիմա Ստեփանավան կրկին ոչ մի արտառոց բան, միակ թեկնածուն գործող քաղաքապետ Միքայել Ղարայքեշիշյանն է։ Միայն ավականու թեկնածուններն էին փոքրինչ շատ, բայց դա ընտրությունների ընթացքի վրա ոչ մի ազդեցություն չունեցավ, ոչ մի խնդիր ու ոչ մի միջադեպ։ Օրը խաղաղ էր, քաղաքապետի գլխավորությամբ բոլորը քվեարկում էին քաղաքի բարօրության համար։ Հանուն մեր քաղաքի ու մեր երկրի առաջ ընթացի ապագայ։ Հաշտ ու համերաշ խնդրություններ տեղի ունեցան նաև Տաշիր քաղաքում, Էդգար Արշակյանն էլ մնացել էր առանց մրցակիցների։ Մրցակցության պակասը, սակայն, տաշիրցիների և հարակից համայնքների բնակիչների ակտիվության վրա ոչ մի բացասական ազդեցություն չունեցավ, եկան, ընտրեցին ու հեռացան։ Քվեարկեցի հանուն ապագայի տաշիրին, հանուն ավելի բարեկարգ տաշիրի և խոշորացվող տաշիրի։ Քաղաքային համայնքներից կրքերը թեժ էին միայն Աղթալա քաղաքում, որտեղ քաղաքապետի պաշտոնի համար այսօր պայքարել են գործող քաղաքապետ Հայկ Խաչիկյանը, նախկին քաղաքապետ Սուրեն Թամազյանը և Ճոճկան համայնքի գյուղապետ Արկադի Թամազյանը։ Անկախ մրցակցության ակտիվությունից այստեղ լուրջ միջադեպեր չեն գրանցվել, արդյունքները հայտնի կդառնան ավելի ուշ։ Ինչ վերաբերում է գյուղական համայնքներին, ապա պատկերը առանձնապես տարբեր չէ, թեկնածուները կրկին սակավաթիվ էին, պայքարն էլ շրջանցել է գրեթե բոլոր համայնքները։ Այն համայնքներում, որտեղ պայքար այնուամենայնիվ կար, միջադեպերի մասին ահազանգեր չեն ստացվել։ Ինչ վերաբերում է ավականու ընտրություններին, ապա այս իմաստով ևս ընտրական օրը անցել է խաղաղ։ Սպասումները մեծ են, ճիշտ ասած, և հաղթական սպասումները։ Ստանալով բնակիչների քվեն, մարդկանց հույսերը արդարացնեմ։ Հանուն մեր միավորվող համայնքների և ժողովրդի բարեկեցության զարգացման համար։ Դե ինչ, մարզի 90 համայնքում այսօր տեղի ունեցան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, որոնք անշուշտ մեծ նշանակություն ունեն քաղաքական տեսանկյունից։ Ինչու էին, սակայն, այս իրադարձությունները վրիպել բազմաթիվ քաղաքական ու հասարակական ուժերի աչքից, դժվար է ասել։ Փաստն այն է, որ այսօր ձևավորվել է խոշորացված 10 համայնք, հետևաբար նաև ընտրվել է նույնքան համայնքապետ, որոնց հետ բնակիչները իսկապես մեծ հույսեր են կապում։ Հույս այտնենք, որ մրցակցության բացակայությունը ընտրված համայնքապետերին թևեր չի տա և նրանք կաշխատեն բարեխիղճ և հանուն հասարակության շահերի։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։